Міста Лайн, а мов джуж патмакан ахпюрець. Сунтвакані ноембері утін, Азербайджані хортана, ընդունելը հայտարարություն 44-օրյա պատերազմի հետ կապված, այդ հայտարարության մեջ օգտագործվել են ձևակերպումներ, որոնք անընդունելի են մեզ համար, խեղաթյուրված է Ղարաբաղյան հակամարտության էությունը, խեղաթյուրված է 44-օրյա պատերազմին վերաբերող պատճառները, Ադրբեջանի վարքագիծը ներկայացված է այլ լույսի ներքո, Հայաստանի վարքագիծը բացասական բնականաբար իրենց տեսակետից լույսի ներքո, ներկայացվել են Հայաստանին պահանջներ, որոնք անընդունելի և դատապարտել են մեզ համար, ես իմ խոսքում կմանրամասնեմ, թե ինչի մասն է խոսքը, օգտագործվել են ձևակերպումներ, որոնք ցույց են տալիս Ադրբեջանի ցավալապաշտական նկարտումները Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ, և ներկայացված են պահանջներ, որոնք ուլտիմատումային և շանտաժային բնույթ ունեն։ Հիմա ավելի մանրամասն, ուրեմն օգտագործված ձևակերպումների և տերմինների մասով, իրենք համարում են, որ Ղարաբաղյան հակամարտություն այլևս չկա, այդ հակամարտությունը լուծված է, մենք համարում ենք, որ դա այդպես չէ։ Իրենք օգտագործում են արևելյան Զանգեզուր տերմինը հայտարարության մեջ, որը իրենց տեսակետից ենթադրում է, որ կար նաև այսպես կոչված արևմտյան Զանգեզուր, և իրենք արևմտյան Զանգեզուրի նկատմամբ ունեն հավակնություններ։ Իրենք կրկին խոսում են այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, որը մեզ համար անընդունելի է, այդ պահանջը չունի որևէ իրավական հիմք, և դա լեգիտիմ չէ։ Իրենք խոսում են այսպես կոչված խաղաղության գործընթացի մասին, բայց ամբողջ հռետորաբանությունը ռազմատեն չէ, և այդ հռետորաբանության շրջանակներում իրենք վարում են իրենց քաղաքականությունը, ինչպես քարոշչական դաշտում, այնպես էլ պարբերաբար դիմելով զենքի օգնությանը։ Մենք գտնում ենք, որ Հայաստանի խորհրդարանը պարտավոր է ինստիտուցիոնալ մակարդակով պատասխանել Ադրբեջանին, պատասխանել համարժեք կարգավիճակ ունեցող պետական կառույցի միջոցով, այսինքն պատասխանել խորհրդարանի կողմից։ Հակառակ դեպքում կստացվի, որ մեր լռությունը դառնում է համաձայնության նշան կամ լավագույն դեպքում վախի նշան։ Եթե կա տեսակետ համաձայն, որի մեր դիրքորոշումը կարող է, այսպես ասած, հունից հանել Ադրբեջանին կամ հնարավորություն տալ, որ ինքը դիմի ուժի սպառնալիքի կիրառմանը, ապա վերջին 2 տարվա քաղաքականությունը Հայաստանի վարած քաղաքականությունը և Ադրբեջանի վարած քաղաքականությունը ցույց են տալիս, որ Հայաստանի պատրաստակամությունը զիջողականության միջոցով հասնել խաղաղության չի արդարացվում պրակտիկայում, այլ ընդհակառակը բերում է ոչ թե խաղաղության, այլ պատերազմների ամենօրյակների։ Մենք նոյեմբերի 9-ից հետո 2020 թվականի ունենք բազմաթիվ զոհեր, սեպտեմբեր 13-14-ին զոհերի թիվ վերջնական հստակեցված չէ, 233-ի թիվ է շրջանառվում միայն այդ 2 օրվա մեջ, դրանից հետո էլի և դրանից առաջ էլ եղել են կրակոցներ, եղել են զոհեր, վիրավորներ, մենք ունեցել ենք տարածքային կորուստներ նոյեմբերի 9-ից հետո, և Ադրբեջանը շարունակում է իր այդ քաղաքականությունը, որի ռազմավարական նպատակները շեշտադրված են նաև այսպես կոչված Շուշիի հռչակագրում, որը ստորագրվել է 2021 թվականին Շուշիում Էրդողանի և Ալիևի կողմից։ Մենք այն ժամանակ էլ զգուշացնում ենք, որ այն նպատակները, այն ռազմավարական խնդիրները, որ դրել են իրենք իրենց առաջ, սպառնում են Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը, և անհրաժեշտ է, որպեսզի մենք դատապարտենք այդ քաղաքականությունը։ Եվ եթե հիմա էլ մենք լռության ենք մատնում այս ամեն ինչը, և տեր չենք կանգնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի
ինքնորոշման իրավունքի իրացման առանց սահմանափակումների, չենք արձանագրում, որ Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղի հայությունը ենթակա է ցեղասպանության և բնաջնջման, չենք արձանագրում, որ Հայաստանը ունի հանձնառություն տեր կանգնելու Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացմանը և Լեռնային Ղարաբաղի անվտանգության սատարմանը, ապա դրանով իսկ ազատում ենք Ադրբեջանի ձեռքերը և հնարավորություն ենք տալիս նրանց էլ ավելի գրգռված ախորժակով դիմել ոտնձգությունների, ինչպես Արցախի, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունների նկատմամբ։ Մեր հայտարարության մեջ հստակ արձանագրումներ են արվել այն առայն, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկիզբ առած պատերազմը եղել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ, Ադրբեջանը խախտել է այն սկզբունքները, որոնք ընդունված էին Եռանախագահության կողմից և որոնց հիմքում Հելսինկյան եզրափակիչ այդ ակտի հայտնի դրույթներ, ուժի չկիրառման մասով։ Մենք արձանագրում ենք, որ Ադրբեջանը Թուրքիայի մյուս դաշնակիցների և վարձկան ահաբեկիչների միջոցով հարձակվել է Արցախի Հանրապետության վրա, իրականացրել են ռազմական հանցագործություններ, որոնց պատասխանատվության մասով Հայաստանի Հանրապետությունը հետևողական պետք է լինի։ Մենք արձանագրում ենք, որ Շուշիի հռչակագրում նշված դրույթները պատերազմից հետո իրենք հետևողականորեն կյանքի են կոչում և դա սպառնալիք է Հայաստանի Հանրապետության անկախության համար, տարածքային ամբողջականության համար։ Մենք արձանագրում ենք, որ պատմամշակութային հայկական արժեքների նկատմամբ իրականացվում է վանդալիզմի քաղաքականություն, խեղաթյուրվում է պատմամշակութային արժեքների ծագումը, դրանց պատկանելությունը։ Մենք արձանագրում ենք, որ Ադրբեջանը չի կատարում իր պարտավորությունները հայ ռազմագերիների, պատանների և այլ պահվող անձանց վերադարձի միջոցով։ Մեր հայտարարության նախագծով մենք դատապարտում ենք Ադրբեջանի շարունակական ագրեսիվ ռազմատենչ քաղաքականությունը և հայտարարում ենք, որ Ադրբեջանը պարտավոր է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման շրջանակներում անվերապահորեն կատարել ստանձնած պարտավորությունները, վերջ տալ հայատյացությանը, ռազմատենչ հռետորաբանությանը, բացառել ուժի կիրառումը և դրա սպառնալիքը, ինչպես նաև շանտաժի և ճնշումների միջոցով ցանկալի համաձայնագրերին հասնելու քաղաքականությունը։ Ադրբեջանական կողմը պարտավոր է զինված ուժերը անհապաղ վերադարձնել մինչև մայիսի 11-12-ը եղած վիճակի ելման դիրքերը, իրենք պարտավոր են վերադարձնել հայ ռազմագերիներին և մեր զոհվածների աճումները, որոնց մասով դեռևս վերջնական լուծումներ չկան։ Մենք համոզված ենք, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների ու տարածաշրջանային գլոբալ անվտանգության ապահովման համար անհրաժեշտ է գտնել խաղաղ գոյակության բանաձև, բայց այն չպետք է լինի ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման պայմաններում, չպետք է ոտնահարի կողմերից որևէ մեկի իրավունքները, չպետք է սպառնա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Մենք կողմ ենք ճանապարհների ապաշրջափակմանը և տարածաշրջանի երկրների համագործակցությանը, սակայն բացառվում է դրա իրականացումը Հայաստանի ինքնիշխան տարածքով միջանցքի տրամադրման միջոցով։ Մեզ համար անընդունելի են շանտաժի և ուլտիմատումների լեզուն։ Արցախահայության իրավունքներն ու անվտանգությունն ապահովելու կարևորագույն գործոններից ենք համարում ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումն առանց սահմանափակումների։ Արցախի Հանրապետությունն ամրագրել է իր անկախությունը նախկին ԽՍՀՄ օրենսդրության ու միջազգային իրավունքի բոլոր նորմերին համապատասխան, և Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի, մեր սահմանադրության և օրենքների համաձայն սատարելու է արցախահայության ինքնորոշման իրավունքի իրացմանը
անվտանգության ապահովմանը եւ Արցախի միջազգային ճանաչմանը։ Մենք հստակ ամրագրում ենք, որ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, սրանով իսկ մենք նաեւ մեր համերաշխությունն ենք հայտնում Արցախի խորհրդարանի կողմից ընդունված որոշմանը, խոսքը սույն թվականի հոկտեմբերի 30-ին տեղի ունեցած ազգային ժողովի արտահերտնիստներ Արցախի, որտեղ այդ որոշումը հստակ ամրագրել էր հենց առաջին կետով, որ հնարավորություն չկա Արցախը դիտարկել Ադրբեջանի կազմում եւ ի վերջո պետք է բոլորս սատարենք Արցախի ինքնորոշման իրավունքի իրացմանը։ Մենք նաեւ նախագծում պահանջներ ենք ներկայացրել եւ դիմել ենք միջազգային հանրությանը, որպեսզի նրանք սատար կանգնեն եւ խաղաղ գործընթացին եւ Ադրբեջանի պարտավորությունների կատարմանը ու նաեւ որոշակի պատժամիջոցներ կիրառվեն ռազմական հանցագործությունների եւ մասնավորապես Հայաստանի ինքնիշխան տարածք